Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի աշակերտներ, սիրելի ժողովուրդ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել 2021 թվականի բյուջեի կատարման հաշվետվության շահագրգիռ քննարկումների համար։ Բյուջեն երկրի առանցքային փաստաթղթերից է եւ նրա թե քաղաքական, թե տնտեսական, թե ֆինանսական հատկանիշները նախորդ 5 տարի ամիսների ընթացքում հրապարակային քննարկելու բազմաթիվ առիթներ են ունեցել։ Այդ քննարկումներում առանձնակի տեղ է զբաղեցրել Արցախը եւ 2021 թվականի ընթացքում Հայաստանի կառավարության կողմից Արցախին հատկացված ֆինանսական աջակցությունը։ Այս համատեքստում պիտի նորից ընդգծեմ, որ 2021 թվականի ողջ ընթացքում ծայրահեղ ընդդիմությունը երկու հիմնական թեզեր զարգացնում։ Առաջինը, որ կառավարությունը միայնակ է թողել Արցախին, եւ երկրորդը, նրանք պահանջում էին որդեգրել Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում բանաձևը, փորձելով հիմնավորել, որ հենց սա է եղել իրենց իշխանավարության տարիներին իրենց կողմից իրականացվող քաղաքականությունը, եւ եթե այսօրվա իշխանությունը սա չի որդեգրում, ուրեմն դավաճանություն է գործում Արցախի հարցում։ Հիշեցնեմ, որ այսօր ծայրահեղ ընդդիմության դիրքում գտնվում են մարդիկ, ովքեր 1998-ից մինչև 2018 թվականը, այսինքն 20 տարի եղել են իշխանության ղեկին եւ նրանք են զարգացնում վերոնշյալ թեզերը։ Այսօր ցանկանում եմ որոշ մեկնաբանություններ անել թե առաջին եւ թե երկրորդ պնդման վերաբերյալ։ Առաջին թեզը կարծում հերքվում է հենց միայն բյուջետային ցուցանիշներով, որոնց մասին խոսել ենք մի քանի անգամ։ 2021-2022 թվականներին Արցախի բյուջեն հասել է աննախադեպ մեծության եւ Հայաստանի կառավարության բյուջետային աջակցությունը Արցախին հասել է աննախադեպ մեծության։ Որպեսզի պատկերը պարզ լինի, ասեմ, որ 2019 թվականին Արցախի բյուջեն կազմել է 117.9 միլիարդ դրամ, որն ամենաբարձրն է եղել միջպատերազմական ողջ շրջանում, այսինքն 90-ականներից սկսած։ Այս գումարից 57.8 միլիարդ դրամը Հայաստանի կառավարությունն է վճարել։ 2021 թվականին արդեն Արցախի բյուջեն եկամտային մասը եղել է 174 միլիարդ դրամ, որից 128 միլիարդ դրամը Հայաստանի Հանրապետության վճարած գումարն է։ Այսինքն, հետպատերազմական շրջանում Արցախի բյուջեն պատմական ամենաբարձրն է եղել, Արցախը երբեք ավելի մեծ բյուջե չի ունեցել եւ Հայաստանի Հանրապետությունը երբեք ավելի մեծ ծավալով Արցախին աջակցություն չի ցուցաբերել։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության աջակցությունը Արցախին 2021 թվականին աճել է 122%-ով 19 թվականի համեմատ, կամ 70 միլիարդ դրամով, իսկ Արցախի բյուջեն ընդհանուր առմամբ աճել է 48%-ով կամ 45 միլիարդ դրամով։ 2021 թվականի Արցախի բյուջեի 73%-ը վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եւ 2021 թվականին կառավարության աջակցություն, այսինքն Հայաստանի կառավարության աջակցություն Արցախի բյուջեին ավելին է եղել, քան 2019 թվականի Արցախի ամբողջ բյուջեն։ Այսինքն 21 թվականին միայն Հայաստանի աջակցության մասը Արցախին եղել է ավելի շատ, քան 2019 թվականին Արցախի ամբողջ բյուջեն միասին վերցրած։ 2020 թվականի դեկտեմբերից մինչև 2021 թվականի ավարտը, հիշեցնեմ, 136 միլիարդ դրամի ծրագիր ենք իրականացրել Արցախում։ Այդ ժամանակահատվածում հենց Հայաստանի բյուջեից հատկացված միջոցներով են վճարվել Արցախի բոլոր բյուջետային հիմնարկների, բոլոր աշխատողների, բոլոր աշխատավարձերը, բոլոր կենսաթոշակները եւ նպաստները, հատուցվել առողջապահական եւ կրթական համակարգի ծախսերը։ 2020 թվականի նոյեմբերից սկսած եւ 2021 թվականի ողջ ընթացքում արցախցիների բոլոր կոմունալ ծախսերը նույնպես հատուցվել են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին։
2022 թվականին արդեն Արցախին Հայաստանի կառավարության միայն բյուջետային աջակցությունը կազմում է 160 միլիարդ դրամ։ Այսինքն 2022 թվականին 2021 թվականի համեմատությամբ Հայաստանի կառավարության կողմից Արցախին տրամադրվող գումարն աճել է 32 միլիարդ դրամով, 2019 թվականի համեմատ 102 միլիարդ դրամով։ Այս միջոցներով Արցախում կենսաթոշակների ու նպաստների շուրջ 20%-անոց բարձրացում է տեղի ունեցել։ Տեղի է ունենում լայնածավալ բնակարանային շինարարություն։ Հարգելի գործընկերներ, այս ամենը մենք առանձնապես չենք էլ թմբկահարել եւ կարծում եմ ճիշտ ենք արել, որովհետեւ դա մեր աշխատանքն է եւ Հայաստանի կառավարությունը եղել է կա եւ կլինի Արցախի կողքին, ինչքան էլ տարբեր շրջանակներ չնկատեն դա կամ էլ փորձեն Հայաստանի եւ Արցախի միջև հակասություններ սերմանել։